446 օգտատերի միջային նոր լուսանկար ու կարգախոս է ստեղծել Beeline-ի նեո ծառայության համար։ Մոտ 29,000 օգտատեր էլ քվեարկել ու առանձնացրել է լավագույն աշխատանքները։ Հաղթողները ստանում են իրենց նվերները՝ սմարթֆոններ առաջին ու երկրորդ տեղեգրավածներին, խելացի ժամացույցներ, քվեարկությամբ երրորդ տեղեգրավածին ու հանձնաժողովի ընտրած լավագույն մասնակցին։ Ես իմացա մոտավորապես 8 օր ուշ, բայց շատ ավելի լավ, որ հասցրեցի երկրորդ տեղի մրցանակի համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Beeline կազմակերպությանը, որ այսպիսի հետաքրքիր քաղաքություններ է կազմակերպում, ու անպայման ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր Facebook-յան ընկերներին, ովքեր ինձ հետ էին։ Առանց նվերների չեն մնում նաև 4-ից 24-րդ տեղերը գրաված մասնակիցները։ Հայաստանում Beeline-ի գլխավոր տնօրենը հանձնում է Beeline Smart հեռախոսներ։ Մասնակիցներից պահանջվել էր որևէ առարկա օգտագործելով կազմել Neo Bar-ը, լուսանկարել և օրիգինալ կարգախոսի հետ ներկայացնել։ Մրցույթն աննախադեպ էր մասնակիցների թվով ու ներկայացված յուրահատուկ ու հետաքրքիր աշխատանքներով։ Դրանք մեզ օգնեցին նորովի նայել Neo ծառայությանը։ Նվերներ ստանալու հնարավորություն ունեն նաև քվեարկության մասնակցածները։ Ստեղծիր քո Neon մրցույթի մասնակիցները ու քվեարկածները ստացել են հատուկ կոդ։ Մինչև օկտեմբերի 1-ը Neomax ծառայությանը միանալու դեպքում նրանք ևս հնարավորություն կստանան մասնակցելու օկտեմբերի 14-ի խաղարկությանը ու շահելու սմարթֆոններ, սմարժամացույցներ կամ Wi-Fi սարքեր։ Նազլի Գրիգորյան, Վանավակյան, ժամը լրատվական։